ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանին խորհրդարանական մանդատից զրկելու դեպքում Բարգավաճ Հայաստանի պատգամավորները հնարավոր է հացադուլ և նստացույց անեն։ Կուսակցության կենտրոնական գրասենյակում անցկացված խմբակցության նիստից հետո հայտարարեց ԲՀԿ պատգամավոր Վահան Բաբայանը։ Ցերեկն անցկացված նիստը Բաբայանի խոսքով վարել է խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը, Ծառուկյանը հանդիպմանը չի մասնակցել։ Եթե հավանական տարբերակ լինի մեր ղեկավարին զրկել պատգամավորական մանդատից, քննարկվել է տարբերակներ նստացույցի և հացադուլի նույնիսկ տարբերակ, բայց դա ընդամենը քննարկված տարբերակներից մեկն է եղել։ Ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը խորհրդարանի աշխատակազմին հանձնարարել է ուսումնասիրել Գագիկ Ծառուկյանին մանդատից զրկելու հիմքերը։ Առիթը ԲՀԿ խմբակցության ղեկավարի բացակայություններն են, պարզաբանեց խորհրդարանի խոսնակը։ Դրանով աշխատում է աշխատակազմը, երբ արդեն կներկայացնենք, կքննարկվի։ Ուսումնասիրությունը ոչ միայն այսպես բևեռված է, այլ բոլորին է վերաբերվում, և տվյալները բոլոր խմբակցություններին։ Սահմանադրության համաձայն պատգամավորի լիազորությունները դադարում են նաև մեկ հերթական նստաշրջանի ընթացքում քվեարկությունների ավելի քան կեսից անհարգելի բացակայությունների դեպքում։ Ծառուկյանը քվեարկությունների կեսից ավելիին իսկապես չի մասնակցել, ինչպես ազատությանը փոխանցեցին խորհրդարանից, բացակայել է 6-րդ նստաշրջանի 133 քվեարկություններից։ Սակայն այդ բացակայությունների առյուծի բաժինը Գալուստ Սահակյանն անցած տարեվերջին հարգելի է համարել։ Ծառուկյանին մանդատից զրկելու միակ հիմքը կարող է դառնալ այդ բացակայությունները անհարգելի համարելը։ Սերժ Սարգսյանի հայտնի ելույթից հետո Գալուստ Սահակյանն ըստ ամենայնի ստիպված է լինելու հենց այդպես էլ վարվել, վերանայել իր իսկ որոշումը։ Սա քաղաքական հետապնդում չէ, Սահակյանից հետաքրքրվեցին լրագրողները։ Քաղաքական հետապնդման խնդիր գոյություն չունի, պարզապես միշտ էլ ոչ միայն ես, այլ քաղաքական այն թիմը, որը ես ներկայացնում եմ, մենք փորձել ենք խորհրդանում այնպես անել, որպեսզի լարվածություններ չառաջանան, համագործակցություն լինի, բայց դա էլ իր վերջն ու վախճանը պիտի ունենա։ Ի դեպ, այսօր ազգային ժողովի նախագահը ԲՀԿ խմբակցությանը նամակ է հղել։ Ինչպես տեղեկացրեց Բարգավաճ Հայաստանի պատգամավոր Վահան Բաբայանը, հավելյալ պարզաբանումներ ստանալու համար։ Սպասվում էր, որ Ծառուկյանին մանդատից զրկելու գործընթացը կանցկացվի ազգային ժողովի կանոնակարգի 99-րդ հոդվածին համապատասխան, մեկ նստաշրջանի ընթացքում քվեարկություններից անհարգելի բացակայությունների դեպքում պատգամավորի լիազորությունների դադարման կարգով։ Ազգային ժողովի նիստում այդ դեպքում նաև անհրաժեշտ կլիներ պատգամավորների քվեարկությունը, այնինչ ազգային ժողովից հավաստիացրին, թե 2013 թվականի ապրիլի 16-ին սահմանադրական դատարանը, քննարկելով հակ պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանի դիմումը անհարգելի բացակայությունների հիմքով պատգամավորին մանդատից զրկելու հարցը, ազգային ժողովի նիստերում լսելու ընթացակարգերը սահմանադրությանը հակասող և անպավեր է ճանաչել։ Ուստի պատգամավորի լիազորությունների դադարման մասին ազգային ժողովի նախագահի ստորագրած և կենտրոնական ընտրական հանձնաժողով ուղարկած արձանագրությունն էլ բավարար է պատգամավորին մանդատից զրկելու համար։ Ազգային ժողովի ընդդիմադիր ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանը կարծում է, Գալուստ Սահակյանը չի կարող նման որոշում ընդունել։ Հրապարակավ քաղաքական կուսակցության ներկայացուցիչը իր կուսակցության անունից քաղաքական պատվեր իջեցրեց, որը իհարկե հասկանալի է, որ չի կարող ունենալ հետադարձ ուժ, որովհետև մինչ իր այդ հայտարարություն անելը և հաջորդ օրը բոլոր բացականները Գագիկ Ծառուկյանի համարվել են հարգելի, հետևաբար այս հայտարարությունները և հանձնարարությունը ուղղակի քաղաքական պատվեր է և որևիցե կապ չունի իրավունքի գերակայության հետ։ Պատգամավորը նկատեց, օրենքը չպետք է ընտրովի կիրառվի։ Պարզ և ասվում է, որ այսպիսի քաղաքական գործիչ մեր հասարակության մեջ և իրենց համար, հանրապետական կուսակցության համար անթույլատրելի է, բայց հավասարազոր նույն այդպիսի քաղաքական գործիչներ, որոնք օրինակ հանրապետական կուսակցությունն են ներկայացնում, նրանց առկայությունը թույլատրելի է։ Վերջում տեղեկացնեմ, որ այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցությունում էին նաև հակ ներկայացուցիչներ Ավետիս Ավակյանն ու Արման Մուսինյանը, թե ինչ նպատակով չպարզաբանեցին։
Եվրամիությունն ընդլայնեց Ռուսաստանի դեմ պատժամիջոցների սև ցուցակը, որում ներառվել են մասնավորապես Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի տեղակալներ Անատոլի Անտոնովը, Արկադի Բախինը, Պետդումայի առաջին փոխոսնակ Վալերի Ռաշկինը, Ռուսաստանի Պետդումայի պատգամավոր Երկիչ Իոսիֆ Կոբզոնը, Դոնբասի ռուսամետ անջատականների դաշտային հրամանատարներ, իրավաբանական անձանց ցանկում են Դոնբասի ռուսամետ անջատականների տարբեր միավորումներ, այդ թվում Նովոռոսիա հասարակական շարժումը, Ֆինանսական ու վիզային սահմանափակումներ են մցվել ընդհանուր առմամբ 19 ֆիզիկական ու 9 իրավաբանական անձանց նկատմամբ։ Պատժամիջոցները ենթադրում են Եվրամիության մուտքի արգելք և Եվրամիության տարածքում նրանց ունեցած հաշիվների սառեցում։ Բացի այդ, եվրոպացի նախարարները հանձն էին առել երկարացնել ավելի վաղ սահմանված անհատական պատժամիջոցների ժամկետը մինչև 2015 թվականի սեպտեմբեր։ Ընդհանուր առմամբ այդ ցուցակում ընդգրկված է 132 ֆիզիկական և 28 իրավաբանական անձի անուն։ Նոր պատժամիջոցներն անհեթեթ են, այսօր տարածած հաղորդագրությամբ հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Դրանք հակասում են առողջ բանականությանը և անպատասխան չեն մնա այդ պատժամիջոցները ներուկրաինական հակամարտության լուծման հնարավորության օգտին չեն, նաև ասվում է Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունում։ Սև ցուցակում հայտնված ռուսաստանցի քաղաքական գործիչները նույնպես անմիջապես արձագանքել են իրենց վերաբերող Եվրամիության արգելքին։ Պատգամավոր Վալերի Ռաշկինը Թվիտերում գրել է, թե հպարտ է այդ կապակցությամբ։ Իոսիֆ Կոբզոնն էլ իր ուրախությունն է հայտնել, նշելով, որ առաջիկայում պատրաստվում է մեկնել Դոնբաս։ Ոչ ոք ինձ չի կարող ուղղություն ցույց տալ, ասել է ռուսաստանցի երգիչը։ Ուկրաինայի արևելքում ինչդեռ իրավիճակը չի հանդարտվում, այսօր Դոնբասում մեկնարկում է Մինսկյան պայմանավորվածությունների իրականացման հերթական փուլը, որը նախատեսում է սպառազինությունների ծանր տեսակների հետ քաշում։ Չնայած 16 ժամ տևած բանակցությունների արդյունքում ստորագրվել հրադադարի մասին պայմանագրին, Ուկրաինայի արևելքում իրադրությունը լարված է։ Պաշտոնական Կիևը հաղորդում է ռուսամետ անջատականների կողմից հրադադարի խախտման մասին։ Երկրի արտգործնախարար Պավլո Կլիմկինի խոսքերով անցած 24 ժամվա ընթացքում անջատականներն ավելի քան 100 անգամ կրակ են բաց թողել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով նախորդային կրակահերթերի տակ գտնվող Դեբալցևոյում իրավիճակը որոշ չափով վերահսկելի է։ Հայտարարությամբ հանդես եկել նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, հակամարտության կողմերին կոչանելով դադարեցնել կրակը Ուկրաինայի արևելքում և թեթևացնել խաղաղ բնակիչների կյանքը։ Խոսելով Դոնեցկի և Լուգանսկի շրջանների սահմանի վրա կարևոր հանգույց հանդիսացող Դեբալցևոյում տեղի ունեցած բախումների մասին Մերկելն ընդգծել է. Իրավիճակը փխրուն է, անհրաժեշտ է անել ամեն ինչ հրադադարը պահպանելու համար, կողմերը պետք է մտածեն խաղաղ բնակչության մասին, ասել է Գերմանիայի կանցլերը։ Երեկ ուշ երեկոյան ոստիկանություն են բերման ենթարկվել Բարգավաճ Հայաստան կուսակցության Նոր Նորքի և Արաբկիրի տարածքային գրասենյակների ղեկավարները։ Շենգավիթ համայնքից կուսակցության ներկայացուցիչ խուզարկությունը իրականացվել Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Ռուբեն Գևորքյանի ընտանիքին պատկանող հյուրանոցային համալիրում։ Լուրեր են տարածվել նաև, որ խուզարկությունը իրականացվել Բարգավաճ Հայաստանի պատգամավոր Ռուստամ Գասպարյանի տանը, մինչդեռ պատգամավորը հեռախոսազանգերի չի պատասխանում։ Քնչական կոմիտեից էլ մանրամասներ չեն հաղորդում, նշելով, որ պատգամավորի տղան կասկածվում է 2014 թվականին քաղաքացու առևանգման մասնակցելու մեջ և այդ քրեական գործի շրջանակներում գործողություններ են կատարվում։ Բարգավաճ Հայաստանի տարածքային գրասենյակների ղեկավարներին բերման ենթարկելու հետ կապված ոստիկանությունից փոխանցեցին, որ Նոր Նորքի գրասենյակի ղեկավար Արթուր Մամոյանը ապօրինի զենք է կրել և այս պահին էլ գտնվում է ոստիկանությունում։ Արաբկիրի գրասենյակի ղեկավար Արման Չատինյանը բերման է ենթարկվել ընտանեկան վեճի և կնոջը ծեծի ենթարկելու պատճառով։ Շենգավիթ վարչական շրջանից բերման ենթարկված Բարգավաճ Հայաստանի անդամ Գայանե Քոչարյանն էլ մեղադրվում է անչափահասի ներգրավմամբ գողություններ կատարելու մեջ։ Ընդ որում, բոլոր այս դեպքերում ոստիկանությունը բացառում է կապը քաղաքական վերջին իրադարձությունների հետ։ Բարգավաճ Հայաստանում մինչդեռ հակառակն են պնդում։ Ազատության հետ զրույցում Բարգավաճ Հայաստանի պատգամավոր Ռուբեն Գևորքյանը, ում ընտանիքին պատկանող հյուրանոցում ևս 3 ոստիկանությունը խուզարկություն է իրականացրել, այս քայլերը բնորոշեց որպես ճնշում կուսակցության նկատմամբ։ Գիտեք ինչ, կարող է իրենց գլխի մեջ շատ բան պատտվում, բայց Ռուբեն Գևորքյանը ունի տեսակ, գծվաղի ռոբոտ տեսակն է, որը հենց այնպես այդ անվանումը ձեռք չի բերվել։ Այդ անվանումը անցել է ծանր ճանապարհ, սկսած գործպատերից մինչև մերես բանված լուսավոր աշխարհ այս օրադրությամբ, որում գտնվում ենք ու հայտնվել ենք։
Ամենայն դեպս ես այնքան եմ կարծացել, ես երբեք խցիկից խցիկ տեղափոխող տղա չեմ եղել, երբևիցե 4 պատից փոխող անձնավորություն չեմ եղել։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը դժվարանում է կանխատեսել, ինչ զարգացումների կարող է հանգեցնել ազատության հրապարակում փետրվարի 20-ին անդիմադիր Եռյակի հրավիրած շտաբ հավաքը։ Որևէ նորմալ մարդու ցանկություն կլինի այն, որ չլինեն բախումներ, չունենանք նոր մարտի մեկեր եւ կարողանանք օրինակ շրջանակում կարգավորել արդեն։ Նա տարօրինակ է համարում Սերժ Սարգսյանի Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի հասցեին գնահատականները, բայց չի կարծում, որ այժմ անձերի պայքար է ընթանում։ Ապրիլի 24-ին նախաշեմին իշխանության կողմից նման քայլ, նման հայտարարություն, ինչ որտեղ անկեղծածած սադրանք եմ տեսնում։ Հանրապետականները քաղաքական պայքարի սրացում չեն տեսնում, իսկ առաջկա հանրավակին իրենց խոսքերով Մայդանի չեն սպասում։ Նույն կարգի հանրավակներ լինեն, բողոք են ներկայացնել, որ իշխանությունները խախտում են օրենքները, ժողովրդավարական մարդու իրավունքները եւ այլն, հատկապես սկսելու են քննադատել, որ Գագիկ Ծառուկյանի մարդու իրավունքները խախտում է Հայաստանում։ Ցանկացած օրինական գործողություն մեզ համար ընդունելի է։ Ցանկացած անօրինական գործողություն ընդունելի չէ մեղմասած։ Ասենք ես չեմ որոշում, դա անօրինականա թե չէ, դրա համար կա օրենք։ Երևանի քաղաքապետարանը ընդունել է գիտություն ազատության հրապարակում անցկացվելիք շտաբ հավաքը մեկ նկատառումով, բացակայում է նման շտաբ հավաքների անցկացնելու հիմքը։ Քաղաքապետարանի հայտարարությունը չի հասկացում թույլ կտան, թե թույլ չեն տա հավաքի անցկացումը։ Իսկ ազգային ժողովում քննարկում են արդյոք առաջիկա քարորիային Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կհայտարարի իր ընդդիմադիր լինելու մասին, քանի որ մինչ այս պահը նա իրեն այլ ընտրանք էր համարում։ Այսօր այդ անձնավորությունը լիդերություն է անում քաղաքական դաշտում, ընդդիմադիր լիդերություն չէ, նա իրենց այլ ընտրանք են կոչում։ Ինչ չի հետաքրքրում Բարգավաճը իրեն ինչ կհայտարարի, դա իրենց որոշելու խնդիրն է, երբեք չի հետաքրքրել։ Նա կհայտարարեն, թե ոչ չգիտեմ, բայց դա արդեն ձևական կողմն է, որովհետև ամբողջ այս ընթացքում, որ այս վերջին մեկ շաբաթվա ընթացքում բոլոր քայլերը ընդդիմադիր շեշտադրումներով են։ Մեր ամբողջ գործունեությունը եղել է ընդդիմադիր բնույթի գործնեություն, մենք գնացել ենք առանց ցնցումների ճանապարհով, կանխատեսելի։ Իդե Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունն արդեն լքել են Արագ Ածախոյանն ու Կարո Կարապետյանը։ Իսկ կուսակցության պատգամավոր Վարդան Օսկանյանը հայտարարել է, եթե Գագիկ Ծառուկյանին զրկեն պատգամավորական մանդատից եւ դա լինի մինչեւ փետրվարի 20-ը, իր մյուս կուսակիցների հետ պատրաստ է նստածույցի անգամ հացադուլի։ Վաղը Երևանում Մինսկի խմբի համանախագահները կհանդիպեն Հայաստանի նախագահի եւ արտգործնախարարի հետ։ Հաջորդ օրը կմեկնեն Ղարաբաղ։ Մինսկի խմբի համանախագահների վերջին հունվարի 27-ին արած հայտարարությունից հետո սա նրանց առաջին այցն է տարածաշրջան։ Վերջին հասցեական հայտարարությունից հետո գործընթացը նոր փուլում է, որտեղ խնդիրներն ավելի կոնկրետ են, ազատության հետ զրույցում ասում է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Ըստ նրա, միջնորդների վերջին հայտարարության մեջ առաջին անգամ միանշանակ նշվել էր, որ հատկապես ադրբեջանական կողմն է հրահրում սահմանային լարվածությունը։ Կարծում եմ նաև այս հայտարարությունից հետո կհետևեն արդեն ինչ-որ մի պրոցեսի, մի այլ տրամաբանություն, որտեղ մի քիչ ավելի խնդիրները կոնկրետանան, որովհետև համենայն դեպս հին ձևով այլևս չի աշխատում, հա, եւ արկա է լարվածություն, արկա են զոհել եւ արկա է վտանգի ահագնացում, որ լայնամասշտաբ պատերազմ կարող է վերսկսել, ասենք ինչ որ պատահականության արդյունքում նույնիսկ։ Նույնիսկ երբ որ կողմերը դա չեն պլանավորում։ Ըստ քաղաքագետի, Մինսկի խմբի համանախագահները թարմացված մոտեցումներով են այցելելու Հայաստան եւ պատահական էլ չէ ամերիկացի միջնորդ Օրլիքի տարածաշրջան այցից առաջ Թվիտերյան այն գրառումը, որ լուրջ խոսակցություն են ակնկալում Ադրբեջանի նախագահի եւ մյուսների հետ Ղարաբաղյան հարցի խաղաղ կարգավորման շուրջ։ Եթե մինչ այս Իլհամ Ալիևը ռազմատենչ հայտարարություններ էր անում միայն ներքին սպառման համար, ապա վերջին անգամ նա նույն ոճով խոսել է նաեւ Մյունխենում միջազգային հանրության առջև։ Մինսկի խմբում այս ամենը հաշվի են առնում, կարծում է Մեհրաբյանը։ Կարծում եմ, որ այո, զրույցը խիստ կլինի եւ շատ ավելի կոնկրետ կլինի, որովհետեւ հակառակ պարագայում ուղղակի կարող ենք հանգել շատ մոտ ապագայում ուղղակի անկառավարելի միջոցի։ Կարծում եմ, այդ պատկերացումը Մինսկի խմբի համանախագահների մոտ այնուամենայնիվ կա, եւ այստեղ եւս մի կարեւոր բան պետք է ասել, որ
համանախագահ երկրներին երկրներից ոչ մեկին ձեռնտու չէ նման զարգացումը, երբ որ ամեն ինչ դուրս գա վերահսկողությունից։ Հայ-ադրբեջանական սահմանին տարեսկզբից առկա լարված մթնոլորտի պայմաններում համանախագահները այս այցի ընթացքում կփորձեն քայլեր կատարել սահմանային լարվածությունը մեղմացնելու ուղղությամբ, հատկապես որ այս պահին խաղաղ կարգավորման գործում դրական զարգացումներ չկան, ասում է քաղաքագետ Սերգեյ Մինասյանը, նաև հավելում է. Ցավոք, Ադրբեջանի համոզմամբ սահմանին լարվածության դեպքում ադրբեջանական կողմը բանակցային առավելություններ է ստանում, հետևաբար սպասել, որ սահմանային իրավիճակը համանախագահների հետ հանդիպումից հետո կխաղաղվի, սխալ է, ասում է նա։ Սերգեյ Մինասյանը նաև հիշեցնում է, որ Ադրբեջանը տարիներ շարունակ փորձում է փոխել բանակցային ներկաձևաչափը։ Դեռ դա չի ստացվում, որտեվ փոխել մի ֆորմատը, որտեղ որ ներգրաված են երեք միջուկային երկիրներ, երեք ռազմաքաղաքական խոշոր գործոններ, ոնց որ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը և Ֆրանսիան, առանց նրանց ցանկության բնականաբար հնարավոր չի, նույն ձևը ոնց որ հնարավոր չի նաև, ասենք, Հայաստանից պահանջել, որ այդ ֆորմատի մեջ փոփոխություններ լինեն և ներգրավեն որևէ այլ երկրներ։ Վերջին 6 ամիսներին ընդհանուր գնաճը երկրում կազմել է 9%, ընդ որում թանկացել են գրեթե բոլոր ապրանքատեսակները, այդ թվում հացամթերքը, կաթնամթերքը, բանջարեղենը, հայտնել է ԱՎՑ գների վիճակագրության և միջազգային համադրումների բաժնի պետ Գուրգեն Մարտիրոսյանը, ընդ որում տարեվերջի նկատմամբ այս տարվա հունվարին գները ոչ միայն չեն նվազել, այլև աճ է գրանցվել։ Հունվարի 10-ին դեկտեմբերի 30-ի համեմատ գների նվազում չի արձանագրվել, կամ հունվարի 20-ին դե հունվարի 10-ի նկատմամբ գնակում չի արձանագրվել։ Բարձր գնաճը հասկանալի է նախատոնական օրերինը։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 094 98 88 14 հեռախոսահամարներով։